Դեմ քեր դեպքեր ու կյանքի միայն իրական պատմություններ յուրաքանչյուր աշխատանքային երեկո ATV-ի եթերում բարև ձեզ ձեզ է միացել կիսաբաց լուսամուտները 15 տարի դատապարտվելուց ու պատիժը կրելուց հետո էլ կյանքը չզղջաց Սողոմոն Ղազարյանին Առաջին կինը, որին Սողոմոնը վստահեց իր օջախը շենացնելու գործը, այդպես էլ չդարձավ հավատարիմ կին ու հարազատ մայր։ Տարիներ անց, երբ տվում էր Սողոմոնը վերջապես գտել էր իսկական երջանկությունը, երբ ինչպես ինքն է նշում, իր միակ կնոջ հետ մեծացնում էին իրենց փոքրիկին ու նախկին կնոջ երեխային, ամեն ինչ գլխի վայր շրջվեց։ Հանկարծամայ է լինում կինը թողնելով երկու անչափահաս աղջիկներին հոր խնամքին։ Սեփական տանիք չունենալով Սողոմոն Ղազարյանն այսօր անելանելի վիճակում է։ Ճաղերից հետո բոլոր բացահայտումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Ճաղերից հետո մեր այսօրվա գլխավոր հերոսն է, ով պատրաստ է կիսաբաց լուսամուտներից ներս ներկայացնելու կյանքի սեփական պատմությունը, դիմավորում ենք Սողոմոն Ղազարյանին։ Բարև ձեզ, Սողոմոն։ Շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար եւ այսպես թերևս սկսենք ամենասկզբից այդ որտեղ էիք ոչ ճիշտ պահին, ոչ ճիշտ ժամանակին, որ ձեզ որոշեցին դատապարտել 15 տարով ու ինչի համար։ Այդ պահին ես մեկնել էի Տաշկենտ գործարքներով 1992 թվականին այնտեղ կատարվեց սպանություն։ Ես կարողացա հետ գալ Հայաստան, ինձ 92 թվականի ապրիլի 24-ին բռնեցին Հայաստանում, դատապարտվեցի 15 տարի ազատազրկմամբ, պատիժս կրել եմ արդիկ ուղիղ աշխատանքային գաղութում, 10 տարուց հետո դուրս եկա Մեղրի Նյուվադի գաղութ բնակավայր 2003 թվականի փետրվարին ես արդեն տանն էի իսկ տանը ձեզ սպասող կար տանը մայրս էր հիվանդ եղբայրս իր կնոջ հետ 2003 թվականի համարյա ամռանը մենք երկու եղբայր գշտվելով վաճառեցինք տունը, ես վերցրեցի մորս, վարսակալական հիմունքներով ապրում էինք Սարիթաղում, դեկտեմբեր ամսին մայրս մահացավ, հողարկավորությունից հետո անցավ մի առ ժամանակ, 2004 թվականին ես այդ ժամանակ աշխատում էի թիվ 96 գծում երթուղային տաքսու վարորդ։ Աշխատանքի ընթացքում ծանոթացա Մայրամ անունով մի աղջկա հետ։ Գրկին կար տղա երեխա, 8 կամ 9 ամսական հասակեր երեխային, նրանք երկուսն էլ սոված թափառում էին այդ պահին։ Ես էլ մենակ էի։ Առաջարկեցի ապրել միասին, այսինքն պայմանով, որ ես իր հետ չեմ ամուսնանալու, ես կօգնեմ իրեն, ինքը օգնի ինձ։ Իմ միակ նպատակը նա էր… Ձեզ ընդամենը կողակից էր, հա, այդ պահի երեխա։ Ինձ օգնող էր պետք, որ ես աշխատանքից մտնեմ տուն, տունս մաքուր լինի, այսինքն շորերս լվացող լինի, տաք ճաշ դեմս դնող լինի, նենց համատեղ ապրելուց ունեցանք մի աղջիկ, ես չէի ցանկանում, որ այդ երեխան ծնվեր, որովհետև ես վերջը գիտեի, ես գիտեի, որ ես իրեն չեմ պահելու, այսինքն պահելու բան էլ չէր, որ պահեի։ Խոսքը կնոջն էր, կնոջն է մարամին։ Դա կինս չի եղել, դա եղել է իմ ընկերուհին, ես նրան կին չեմ կարող… Քաղաքացիական կինը կամ ընկերուհին, սիրուհին, ինչպես կուզեք կոչեք դուք, ինչպես զգացել եք կամ ինչպես պլանավորել եք նրա հետ հարաբերությունները կառուցելիս։ Ուրեմն աղջիկս ծնվեց 2005 թվականի հունվարի 11-ին, մինչև 2006 թվականի ամռանը ապրել ենք միասին։ Ինչը բաժանեց։ Դե իրա վատ պահվածքը էլի,
Այսինքն ճաշը տակ չկար, թե այնուամենայնիվ այն ինչ որ պլանավորել էիք տան հետ կապված։ Շրջակա խանութները, պարկ, որը մենք չգիտեինք, հետո էինք իմանում, երեխաներին ծեծել, փնտի պահել, այդը լասեմ իրա տղա երեխային նա այնքան ծեծեց, որ այդ երեխան քանի ամիս պարկել է ծերեթելու երրորդ մանկական հիվանդանոցում, իրեն տնից դուրս անելուց հետո նա Արտաշատում մի հատ տատիկի տուն էր մնում։ Նորից նույն պատմությունը, կողքի խանութները խաբել, տատիկին խաբել, մի օր գնացի երեխային տենալու, տատիկն ասաց, չէ, մտատուն ինքը չկար, ասեցի ուրա մայրամա, բա նոր գնաց, ասում եմ, բա երեխան ուրա, բա թերեք տարանք մանկատուն։ Ասեցի, տատիկ, որ մանկատուն են տարել, բա թե չգիտեմ, իրոք տատիկը տարապում էր սկրիլոզով։ Երեխաներից ո՞ր մեկին էին մանկատուն տարել, Զարային, ձեր… Բոլորին էլ, այդ ընթացքում արդեն նա հասցրել էր ունենալ 3 երեխա։ Ձեզ հետ համատեղ կյանքի ընթացքում նա կարողանում է ունենալ ևս մի։ Դե այսինքն այդ ծերեթելի հիվանդանոց իր պարկած ընթացքը, որ ինքը պարկած է եղել ծերեթելի հիվանդանոցում, ունեցել է այցելողներ էլի երևի։ Այդ մի երեխան էլ դիս էր ունեցել։ Արդեն պարզ է, թե ինչ տեսակ այցելուներ են եղել։ Այցելուներ, որոնք հետևանքներ են թողել միանշանակ։ Այո։ Ուրեմն ես տատիկի հետ միասին գնում եմ Արտաշատի մանկական բաժին, այնտեղից տեղեկանում եմ, որ երեխային տեղափոխել են Նորք Մարաշի մանկանտուն, ես նույն օրը այցելում եմ երեխային։ Այդպես շարունակ ես այցելել եմ մինչև անցած տարի օգոստոս ամսին, երեխային բերել եմ տուն, բայց ասեմ, մինչև այդ ես արդեն ամուսնացել էի, կնոջիցս ունեմ մեկ աղջիկ, ներկա պահից փոքրս, տարի 6 ամսական է, դե կնոջս հետ ես որ ծանոթացա, դա ասեմ… Պաստոյն երկրորդ կին, արդեն ընտանիք, ինչպես հասկանում եք, չգիտեմ, առաջին կին երևի, թե երկրորդ… Չէ, գիտես ինչ, ես կին շեշտեցի նոր, որ դա իմ կինն էր։ Առաջին կինը։ Այո, ուրեմն, այսինքն ես որ նոր նշանվեցի, ինքը տեղյակ է եղել, որ ես մանկատանում եմ երեխա, երեխային բերելու եմ պահեմ, տվել է իր համաձայնությունը և նույն հոգատարությամբ ինքը պահել այդ երեխային, այ անգամ ասեմ սեպտեմբերի 1-ին ես աշխատանքի եմ եղել, ինքն է երեխային դպրոց տարել, ես չեմ կարողացել տանեմ։ Ով էր այդ կինը, ով պատրաստ էր իրական մոր նման խնամել երեխային, որը այդ պահին մանկատանն էր, մենք իմանանք փոքրիկ դադարից հետո, ամենահետաքրքիրը դեռ առջևում է, հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show, մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ, դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Պարոն Սողոմոն, եւ այսպես դուք ծանոթանում եք ձեր առաջին տիկնոջ հետ, ով ընդունում է այն բոլոր թերություններն ու առավելությունները, որոնք դուք մինչ այդ պահը կուտակել եք կյանքի ընթացքում, այդ թվում նաև այդ հրաշք բալիկին, որը մանկատանն էր և հենց նա է առաջին անգամ երեխային սեպտեմբերի 1-ին տանում դպրոց։ Այո։ Ով էր կինը, ինչպես ծանոթացաք նրա հետ։ Գիտեք ինչ, ես այցելություն ունեցել եմ իրենց տուն, այսինքն ծանոթ եմ եղել իր եղբոր հետ, Կարենի հետ, ծնողները համաձայն չէին մեր ամուսնությանը, աղավնոց ծնողները, բայց վերջը իր պնդմամբ
մենք ամուսնացանք։ Ամուսնացանք 2011 թվականի սեպտեմբերի 4-ին ծնվեց մեր փոքրիկը։ Փոքրիկի անունն էլ դրեցինք մեծ աղջկաս ցանկությունով։ Այսինքն խոսքը այդ թվի երեխային, եթե տղա լինի, թե աղջիկ, անունը որոշելու է ինքը, այդպես էլ եղավ։ Ինքը մանկատան ուներ շատ մոտ ընկերուհի, որ այդ երեխային տարան Քյավառի մանկանտուն, նա ցանկացավ, որ երեխայի անունը դնեմ Մայրամիկ, այդպես էլ արեցի, դրեցի Մայրամիկ։ Զարան, այո, Զարայի որոշած անունը, այո, այսօր կրում է քույրիկը։ Ասեմ ձեզ, Զարան ինքը մինչ օրս չգիտի իր իրական մայրը ով է, և նա չգիտեր էլ, թե իր մոր անունը Մայրամը։ Բախտիկը մահաճույք կարծես թե։ Այո, այո։ Բայց նա այնուամենայնիվ ձեր կնոջը սիրում էր և գիտեր, որ մաման նա է։ Այո, նա գիտեր, որ մաման նա է, Զարաս այդպես գիտեր, որովհետև նա մայր չի տեսել, չէր կարող հիշեր իր մորը, որովհետև մայրը… Եվ դուք ասել էիք, որ առողջական խնդիրներ է, չէ՞, մաման ունեցել, հիվանդանոցում է եղել, դրա համար ենք քեզ մանկատուն տվել, հետո վերցրել ենք։ Այո, ես իրեն ասել էի, որ մաման շատ հեռու է մեզանից, հիվանդա, կբուժվի, կգա, և նու արդեն պատճառը եղա, որ մաման բուժվել եկել է, արդեն քեզ էլ տանում ենք տուն, որ միասին ապրենք, երեխան գիտի տենց։ Եվ ամենամեծ վիշտը, որ դուք այսօր կրում եք, դա 2011-ի դեկտեմբերի 16-ին է։ Դեկտեմբերի 26-ին, այդ օրը ես պատպերով մեկնել էի Ղափան, ասեմ ձեզ, ես գիշերը 4:30 մտնում եմ տուն, խմում եմ սուրճ, հետս վերցնում եմ մի թերմոս սուրճ, կինս ինչ ճանապարհում է, ես ասա Արարատ, զանգեց, ասեցի խիչ ես քնել, դե ասեց արդեն քո գնալուց հետո ինչ քնեմ, մի խոսքով ամբողջ օրը հեռախոսակապ եղել է, խոսել ենք, արդեն երեկոյան 9-ից հետո զանգեցի, Զարաս պատասխանեց հեռախոսին, ասեց մաման քնած է, 5:05 to 5:10 րոպե, սովորականի պես պատուհանը ծեցում եմ, տենում եմ դուռը բացող չկա, ուշանում է, մի քիչ ուժեղ խփելուց հետո աղջիկս դուռը բացեց, մտա սպալնյա, տենամ տեղաշորի մեջ շուռեկած ընգած է, գրկեցի, որ պարկացնեմ ձեռներս էս մասերը սառավն ու հասկացա, որ արդեն մահացած է, միանգամից զանգով շտաբ օգնություն, արդեն զանգեցի աներոջս տուն, հավաքվեցինք, բայց արդեն ուշ էր։ Ձեր կինը հանկարծամահեր եղել, դե գիտեք, քնած ժամանակ, այո, երկու սուրանոթի տրակում, ասենք բանով դիագնոզը այդպես է տալիս։ Եվ որքան ժամանակ էր անցել մահվանից, մինչև դուք հասել էիք տուն։ Գիտեք ինչ, մարմինը դեռ տաք էր, ես որ հասել եմ տուն։ Այսինքն մեծ երեխային, որը գիտակցում էր, նրան թվացել էր, որ մաման որպես այդպիսին քնած է ուղղակի։ Գիտեք ինչ, երևակայի մեծ երեխան մեզ այդ սպալնյայում չէր, քնում, ինքը քնում էր կողքի սենյակում, երեխան դա չի էլ տեսել, չի էլ զգացել, ասինքն աղմուկից ինքը մոտեցել էր դռանը և բաց արել դուռը, ես որ մտա արդեն տեսա, ես աղմուկ չբարձրացրեցի, տեղաշորին… Բայց ուներ առողջականի հետ խնդիրներ կինը։ Այո, կինս հիվանդ է եղել էպիլեպ հիվանդությունով, ես դա իմացել եմ սկզբից, մինչև նշանվելս զոնքանչիս հետ,
գնացել ենք հիվանդանոց, այսինքն դա զոնքաչիս առաջարկներ, ոչինչ ինձանից չեն թաքցրել, բայց դա իմ համար նեղություն չի եղել, ես ինձ բաց չեմ զգացել, պարզ ասեմ։ Եվ այն մարդիկ, ովքեր դեմ էին ձեր և ձեր կնոջ ամուսնությանը, կարծես թե հայր դարձան ոչ միայն աղջկա համար, այլև մինչև այսօր ձեզ համար, ձեր աներն է այստեղ, պարոն Ռոբերտը, ում հետ դուք հիմա մտերիմ ընկերներն եք, հրավիրում եմ տաղավար պարոն Ռոբերտին եւս։ Բարև ձեզ, պարոն Ռոբերտ, հիշում եմ, երբ դուք առաջին անգամ մտաք մեր խմբագրություն, կրկին երկուսով էիք, դուք երկուսով էիք եկել կիսաբաց լուսամուտներ, թույլ տվեք խորին ցավակցություններս հայտնել։ Շնորհակալություն։ Ինչ եք դեմ եղել ի սկզբանե ամուսնությանը, մենք հենց այդպես հասկացանք։ Դե կենսագրականին մի թեթև ծանոթանալով։ Խոսք այդ 15 տարիների մասին։ Ցնողական անհանգստություն։ Հետո փոխվեց։ Հետո աղջիկը համոզեց ձեզ, ասում են։ Այո, աղջիկը։ Կարողացաք ընդունել, դարձաք ընկերներ Սողոմոն հետ։ Չէինք էլ կարող հրաժարվել այդ մտքից, որովհետև ինքն էր ցանկանում։ Դա իր ցանկությունն է եղել, ոչ մայրը, ոչ ես, անգամ եղբայրները։ Բայց դե որ ինքը ուզեց, մենք էլ ստիպված։ Երջանիկ էր ձեր աղջիկը։ Այո, այս 3 տարին երջանիկ էր։ Իրականում երջանիկ։ Իրականում, այո։ Ահա։ Իրանք լավ ընտանիք էին կազմել արդեն։ Զարային բերելուց հետո դպրոց էր տանում, բերում էր, սովորացնում էր։ Ես կխնդրեմ ծափարել այս մարդկանց, որտեվ Զարային Զարային ընդունել է ոչ միայն կինը, այլ նաև դուք և մինչև այսօր դուք հարազատ թորան նման սիրում եք։ Այո, մեր տանն է ապրում։ Ձեր ընտանիքը, ձեր կինը։ Իդեպ կինը վատառողջ չլինելու և ձեր դստեր հետո մեծ ստրես ապրելու։ Վատառողջ չէր, բայց այդքան չէ, մահվան աստիճան չէր։ Հա, վատ վիճակում համենայնպես այսօր նա այստեղ չի գտնվում։ Մենք ունենք տեսագրություն հարցազրույցներ, այդ առաջարկում եմ նայել էկրանին։ Երեխաներին բերում ենք մեր տուն, մենք էլ ընտանիքով մեծ ենք։ Ես 60 անց կին եմ, ամուսինս 61 անց տղամարդա, նախկինում շատ ենք աշխատել, և ես էլ էի աշխատում 1 տարի առաջ, հիմա ես ոչ թոշակ եմ ստանում, ոչ նպաստ ենք ստանում ընտանիքով, իմ տղայի խնամքի տակ եմ, կեսուրս կենդանի էր, թոշակն էինք ստանում, ապրում էինք մեր համար, բողոքավոր չեմ, դա իմ այդ հարցի մեջ չի մտնում, այստեղ հարցը արդեն Մայրամիկի, Զարայի հարցնա։ Դեմ չեմ, Զարային բնականա իմ թորնուհինա, կկարողանամ օգնեմ, բայց լիարժեք պահել, դա հնարավոր չի, որովհետև իմ տարիքս մեծա, ես չեմ կարողանա, ստիպեմ ասեմ, տղաջան դու այդ երեխաներին պահի, երկուսը դու ունեմ, երկուսն էլ գումարի, դե խնդրում եմ ես ձերք մեկնեն, որ Սողոմոնը կարողանա իր երեխաներին գոնե պահի մեր օգնությամբ, մեր օգնությամբ, քանի ես կենդանի եմ, տատիկ կոչեցյալ եմ, Զարան բնականա, որ նորեր եկել շատ քաշվածանկյունում երեխա էր, սովորական մանկատան երեխա էր, լրակյաց, առանց ձենհանելու, բայց հիմա արդեն ընտանիքի մեջ, նա էլ ա ինձ տատիկ ասում, պապիկ ասում, նա էլ արդեն պահանջներ կատարում, նա էլ ա երեխաների հետ, որ շփվում ա, վիավորում են, վիավորանք ազգում, արդեն իրան զգում ա, որպես ընտանիքի մեջ երեխա, երեխա երեխա ա մնում, նա հայտարարել ա, որ իմ պապաս, մամաս ինձ մանկատուն ա գցել, մամաս էլ հիվանդանոցում ա եղել, այդպես են բացադրել երեխային, լավացել ա եկել ինձ վերցրել են, նա չի իմանում, որ իմ աղջիկը իրա մայրը չի, նա չի իմանում, որ աղավնին իրա մայրը չի, գիտի իրա մայրն ա, հիվանդացել ա, հիվանդանոցում լավացել ա, նոր եկել բերել են, նա իրա կենդանի կորած մորից գաղափար չունի, որտեղ փոքր անգեր, չի տեսել երեսը, եթե տեսել ա, իմ աղջկան ա տեսել, և շատ լաց եղավ, վիշտը շատ ծանր տալավ, երբեմն երեխաներով, որ կռվում են, ասում են իմ մամաս, ասում են իմ մամաս ինչի մահացավ, մենք մեր տունը կլնեինք,
մենք սենց կլենք, մամասնձի է սարավ, մամասնձի է նարավ, բնականա դա երեխայա, իսկ կենթանի կորած մոր մասին, ես էլ ինքս ոչինչ, չգիտեմ չեմ տեսել, նույնը եւ Զառան։ Հիշեցնում եմ, մենք դիտում էինք Տիկին Կլարայի տեսանյութը, նա այսօր վշտի մեջ է ու այսօր ներկա չկարողացավ գտնվել այստեղ, իդեպ բիոլոգիական մայրը Զառայի, մինչև այսօր, ուր է, ինչով է զբաղվում և երբև է հետաքրքրվել է սեփական երեխայի ճակատագրով։ Ասեմ ձեզ, ուրեմն 2006 թվականի, թե 5 թվականի, հիմա մի քիչ բանի մեջ եմ, հիշողությունս այս դեպքից հետո ինձ սկսել է դավաճանել, էլի, բայց կա ունեմ բանի մանկատան տված տեղեկանքները, այցելություն չի ունեցել երեխային ընդհանրապես, մինչև երեխային տուն բերելը, դե բնականա երեխային բերել եմ տուն էլի անհայտանա, այսինքն իմ իմանալով կարամ հստակ ասեմ, նա զբաղվել մարմնավաճառությամբ և ասեմ ձեզ, հաշվառված է լինելու, կամ Շահումյանում, կամ Լենինյանում, այ ես կցանկանամ նման մորը զրկել մայրական իրավունքներից։ Նա դեռ զրկված չի Փաստորեն, հա դեռ։ Ոչ, դեռ զրկված չի, գիտեք ոնց, ես… Ու դեռ մի օր կարող է գալ ու իրավունքներ պահանջել։ Այո, ես դա էլ եմ մտածում, դա առիթ է, որ նմանները օգտագործում են, ինչի՞ չէ, սիրուն երեխա, կմեծանա պատրաստի, կտան իր աշարքերը, կմտցնի, փող կվաստակի։ Խորը ծերությունն է ինչով ապրելու։ Ես իմ ցանկությունը մեծ է, որ նա զրկվի մայրական իրավունքներից, ես որ հայտով մտա դատարան երեխայի հայրությունը ճանաչելու, ասեմ ձեզ, բոլոր քայլերը ես ու աներս ենք միասին արել, ես ասենք ծանոթ լինելով օրենց գրքին, ես մի անգամից չներկայացրեցի մայրական, հայտով չմտա մայրական իրավունքին զրկելու ինչի համար, որովհետև գիտեի, որ դա երկարա ձգվելու այդ պրոցեսը, և ես ոնց ասեմ, կորցնում եմ երեխային, երեխային արդեն Նորքի մանկան տնից պետք է տեղափոխեին Քյավառի մանկատուն։ Բայց երեխան հիմա իրականում ռեալ հնարավորություն կա, որ մայրը մի օր կհայտնվի ու կտանի երեխային որպես մայր։ Գիտեք ինչ, ես եթե մինչև օրս պայքարել եմ, կպայքարեմ մինչև վերջ, և ես իմ երեխային չեմ տա, դա բացառվում է, եթե… Գիտեք ոնց, անգամ ես ավելի պարզ եմ խոսում, ես վախելու, թաքցնելու ոչինչ չունեմ, եթե դաժե զգամ, որ կորցնելու եմ, ես նրան կդնեմ գերեզման, բայց երեխա չեմ տա, պարզ ասեմ։ Փոքրիկ դատարից հետո այս ընտանիքին շրջապատող մարդիկ են մեր տաղավարում, եղբայրը, ընկերները, հարևանները, բարեկամները և նրանք, ովքեր կացարան են այսօր նրանց տվել, հեռու չգնաք, նոր բացահայտումները քիչանց են։ Սատանան Պրադա է կրում, ինչու են կին տնորենները սարսափելի աշխատակիցների համար։ Եթե գո նախկին տնորենը կին էր ու խնդիրներ էր առաջացրել աշխատավայրում, դիմիր մեզ։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա։ Եթե դու ունես հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք քո արձագանքին։ 093 կամ 096 49 33 17 կամ քաղաքային 060 50 33 17։ Կիսաբաց լուսամուտները կօգնի լուծել խնդիրը։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Ճիշտ ժամանակն է տաղավար հրավիրել նաև մեր այսօրվա գլխավոր հերոսի ընկերոջը և եղբորը, նրանք ևս այստեղ են, դիմավորում ենք, մեզ են միանում, Շահենը և պարոն Համլետը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ էլ հրավերն ընդունելու համար, հենց ձեզ հետ է կարծես, սկզբից և այդ անհաշտությունները եղել բնականի պատճառով, վաճառել եք և ամեն մեկըդ որպես եղբայր իր ճանապարհով է գնացել։ Այսօր դա ձեզ չի խանգարում մտերիմ եղբայրներ լինել, իրար ցավով ապրել։ Դե աղբերներ ենք։
Ինչ կպատմեք Սողոմոնի ընտանիքի մասին, կնոջ մասին, առաջինի, չգիտեմ, կյանքի, այսպես ընկերոջ մասին, երկրորդ կնոջ մասին։ Առաջինին մենք ինչ ենք համարել, պրոստո ամոթի խաթրու, որ իմ տունն են մնացել, դե գյուղ տեղա, որ հարևանները չասեն ես դու սնգածին բերե պահումա, ասել ենք կնիկ նա, բայց մենք իմացել ենք, որ կնիկը չի։ Մի քանի անգամ, որ գործից եկել եմ, գիշերային սմեմ պահակեի աշխատում, տեսել եմ Զարային ու հետը մեատ երեխա ուներ, դրան դուրը փագե վրան գնացել է, ժամը 10-ին, 10-ից կես։ Իրիկունը 11-ին աղբուրս հետ Երևանից գալիս է, աղջի ջան ուր էր, սրանց գնացել էի Սողոմոնին տեսնելու, մի 3-4 անգամը, տենց հետո ունենց էլի տարբեր ուրիշ բաներ, երեխով էր, երրորդ երեխային էր սպասում, փող տվեցինք, որ գնա ազատվի այդ երեխայից։ Բայց գիտեիք, որ դա Սողոմոնից չի երեխան։ Դե որ էթում էր չէր գալի, կարողա Սողոմոնից էր, կարողա մեկ ուրիշ էր, էդ արդեն Աստված գիտի։ Բայց այսինքն մինչև գումար տալ նույնիսկ չեք էլ ճշտե, հա, ում երեխային եք որոշում կյանքի ծրկել։ Դե կասկածանք նապացուշ չի։ Ու չենք ուզում ասենք մեղքի տակ մտնենք։ Դուք ինքներդ տեսել եք, որ կինը, որի մասին խոսում եք, անբարոյականություններ է արել, ուրիշ տղամարդու հետ տեսել եք նրան։ Բացի նրանից, որ մենք այսօր գիտենք, որ նա մարդնավաճառ է, հաշվառված է կոնկրետ։ Տեսել եմ, ու որ փողը տվեցին, գնա այդ երեխայից ձերքի, գնաց այդ փողը կամֆետ առավ, կերավ, եկավ, երկրորդ օրը ինձի համոզումա, որ այսինքն խոսքա, բացում տենա ինչ ռեակցիա կտամ, որ կարելի է այդ երեխային ունենալ ու ծախել։ Բապեր, ես տղային… Մի վարկյան, հա։ Հա, ապերջան, ասում է, ես տղային $6,000 էին տալի, չտվեցի, ասի զուր, հիմա 1,000 էլ չեն տա։ Հա, ու տենցել այդ երեխային ինքը, այդ երրորդին, մանկատնից վերցրել է, նոր լսում էի, որ ասում են երեխային կգա կպահանջի, եթե ինքը կասի է երեխային ուրա տարը, ինչ է արը, երկրորդին կվերցնի։ Չի վաճառել այդ երեխային։ Ոնց չի, բտանում էր, ինչ աներ, հետը ուր պտի մանտար։ Դա փաստ չի երեխան ուրավ, ոնց կարաս բանում։ Եվ ով էր այդ երեխայի գնորդը, հա, $6,000 էր տալիս այդ երեխայի համար։ Եսին։ Իսկ կներեք, դուք ասեցիք, որ կասկածում էիք, կամ ձեր եղբորն էր, կամ ձեր եղբորը չէր, չէ՞ երեխան։ Այսինքն պարզ չէր, դա Սողոմոնին էր, թե չէ։ Ունենալուց հետո, Սողոմոն ջան, բա քեզ հետաքրքիր, չէր կարող քո երեխան էր։ Գիտեք ոնց, ես վստահ կարող եմ ասել, որ դա իմ երեխան չէր։ Ներկապահիս ունեմ 2 աղջիկ, երկուսին էլ կտեսնեք ու կհամոզվեք, ինչքան են նման ինձ, իսկ այդ աղջիկը… Բայց կարող է երրորդը մորը նմանվեր, դա չի կարող ասել։ Գիտեք ինչ, ես դրանում ոչ մի կասկած չունեմ, որ 10 երեխա ունենամ, 10-ն ինձ են նման լինելու, առաջինը։ Ամենայն դեպս ձեր եղբայրը կասկածում է, որ կարող է և ձեր երեխան լինել այդ երեխան։ Գիտեք ինչ, ասեմ ձեզ, երեխան, որ ծնվել էր, արդեն… Տեսել եք դուք ծնված երեխան։ Ես տեսել եմ երեխային ծնված, արդեն նա իմ հետ չեր ապրում, երեխան, որ ծնվել է, այդ երրորդը, ծնվելուց արդեն իմ հետ չեր ապրում։ Բայց երբ որ հղիացել է, ձեր հետ է ապրել, չէ։ Գիտեք ինչ, հղիացման պրոցեսը, ինքը որ հղիացել է, այդ ամիսներին նա պարկած է եղել, ծերեթելի հիվանդանոց, մանկան ծերեթելու երրորդ… Որտեղ նա այցելուներ էր ունեցել, բարբերաբար, ինչի մասին մենք արդեն խոսեցինք։ Գիտեք ինչ, ես այցելել եմ իմ երեխային, թեկուզ եղել եմ, բայց 5 հոգի այցելուի մեջ 6-րդը ես չէի համոզվի, որ դա իմն է։ Հա, ամենայն դեպս պետք էր համոզվել։ Դե գիտեք ինչ, ինձ հետարքիր էլ չէր դրանում, որ ես համոզվեմ, ինձ հերիք էր այն փաստը, որ աղջիկը նմանա
Շատ ավելի կոնկրետ հարցով կարող ենք մենք բարձել։ Քանի ամիս է նա հիվանդանություն պարկած եղել։ Մոտ 4-5 ամիս։ Այդ 4-5 ամիսների ընթացքում ներողություն բաց հարցիս համար դուք սեռական կապի մեջ եղել եք հիվանդանություն ձեր այդ կողակցի հետ։ Վերջին 1 ամիսը։ Ասեց եղել եմ։ Վերջին 1 ամիս, այո, եւ կար ամիսների հաշվարկ, որ այսինքն գիտեք ինչ, մարդ առնվազն պետք է լինի լրիվ անգրագետ, որ 9 ամիսը չկարանա հաշվել, էլի։ Էդի կարար իրենից լիներ, թե չէ։ Ինչի՞ չեմ ասում, զառան իմը չի, խիեի պայքարում զառայի համար, որովհետև համոզված էի, որ նա իմ երեխան է։ Լավ, անցնենք այդ թեման, հիմա եթե դուք համոզված եք, ուրեմն ինչպես ասում են, դուք էլ գիտեք։ Շահեն, դուք ինչ կհիշեք ձեր ընկերոջ ընտանիքի մասին, որքան ժամանակ է գիտեք Սողոմոնին։ Ես Սողոմոնին ճանաչում եմ երկար տարիներ, մենք իրար հետ գաղութում ենք եղել, համատեղ ապրել ենք, ազատվելուց հետո նորից ես աշխատում էի նորմալ, հանդիպեցինք, խոսացինք, ասես որ ինչ-որ մի կին ա բերել, ապրում ա, որ կարողանա իր գոյությունը պահպանել։ Այդ ընթացքում այցելել եմ, գնացել եմ, եկել եմ, ու նկատում էի, որ ասենք այն չէր իր պահվածքը։ Ես իմ ընկերոջը զգուշացրի, որ սենց պահվածքը դուրս չի գալ, էլի։ Ձեզ էլ է փորձել գայթակղել այդ դինը։ Դե ասենք դե հիմա առողջ տղամարդ եք, ինչու ոչ։ Այո, այդպես անցել է հակին ժամանակ, հետո իմացա, որ հեռացել է Իրանից։ Ես դե տաքսի վարորդ եմ, քաղաքով մեկ շրջում եմ, նկատեցի, որ ես լճի վրա էր կանգնած, Սողոմոնին զգուշացրի, որ նկատել եմ իրան 2 տարի առաջ, դե մինչև էտ ասենք Սողոմոնը երեխայի համար էր պայքարում, որպեսզի երեխային բերեին տուն։ Պարոն Սողոմոն, մի բան չեմ հասկանում, ամբողջ Երևանը ոնց որ հասկանում եմ նրա աշխատանքի կետում իրան տեսելա, բացի ձեզանից, զարմանում եմ, որ դուք տաքսիստ լինելով չեք նկատել ձեր կնոջը մայրուղու վրա հաճախորդ սպասելիս։ Ես չեմ ասում, չեմ նկատել, նա ինձ ուղղակի հետաքրքիր չի եղել, ճիշտ հասկացեք։ Ես իր կյանքով չեմ հետաքրքրվել։ Ես ավելի ճիշտ ինձ հեռու եմ պահել, որ նա նորից չներխուժի իմ կյանք, որովհետև ես արդեն ունեի ընտանիք, ես վայելում էի այդ սերը, իմ ինչին էր պետք նա, կամ նրա կյանքը, ինձ պետք էր երեխան, ես շահեցի երեխային, երեխան իմ մոտ էր։ Կիսաբաց լուսամուտները իհարկե փորձեց ամբողջ նկարագիրը ճիշտ դարձնելու համար զրուցել նաև այն մարդկանց հետ, ովքեր տվյալ ժամանակահատվածում ձեզ շրջապատում էին, այսինքն ձեզ եւ այդ կնոջը։ Այդ ժամանակվա ձեր հարևաններին ենք մենք գտել եւ նրանցից ունենք հարցազրույց։ Տիկին Սուսաննան է համաձայնել տեսախցիկի առաջ պատմել ձեզ մասին եւ կարծիքներ արտահայտել։ Նայեք եւս մեկ անգամ էկրանին։ Հա, ամուսնանալուց հետո իրան կան երեխայից հետո անթաց հողում փախնում էր, ես մինչև գումար էր վերկալում ամուսնուց, խափում էր, ասում էր փոչիկա Սուսանտոտա, կամ սենց խափում էր ուղղակի, սուտ էր խոսում, կորում էր, գնում էր երեխին, թողում էր շատ վաղ գիշերները Սոմայի մոտ, գնում հորտում, բայց ինքը հորտում չէր գնում, խափում էր, գնում էր ուրիշ շրջապատեր են գաց, թե ինչեր չեմ ասկում, գալիս էր ինձ ասում էր, ես էլ ամանչում էի, Սոմա ասենց էր, գալիս չոկում էր, խնդրում էր, մայրամը տաղաչում էր, որ մի ասա, կամ փող եմ տվել, կամ չեմ տվել, կամ ինչ են արել, կամ ծասել, կամ ինչա, մի ասա, տվել եմ քեզ, բայց ինձի չէր տվել, ես ինձ չէր անում, խափում էր, իմ մոտ թողում էր, գնում էր, մեկ էլ տեսա, ասում ես երեխին լացում էր, օրերով չկա, գիշերները թողում էր Սոմայի մոտ, Սոմայի մոտից էր գալիս էր, ասում էր, սենց Սուսան չկա, ուր ա, ինչ եմ անում, ուր ա, հետո գալիս ասում հորս, քրոջս ունեի, հորս ունեի, բայց ուտա, հերս սպիտակ, իրան մի անգամ գնացել ենք չի ընդունել, ասել էր Շեմանտուն, քրոջետ կրում էր, քուրը զանգում էր, քրոջետ էր կրում, ասում էր մի ասան, ես քուր ունեմ կամ չունեմ, ինքն գաց էր ուրիշ շրջապատներ, դե արդեն իմանում եմ, ես չգիտեմ, ծխում էր, ես իմ ինչ էր անում, ես չեմ հասկանում, ինքը խափում էր ինձ, ինքն դու մեր տան մեջ գալիս էր, փախում էր ներքև, ասում չես գնում էդ ինքը վարկեմ, դու միսե գնում էր, ծխում էր, գալիս էր, ինձ չէր ասում, խափում էր, այդ այս մոմենտներ շատ անբարոյական կին էր, ու վերջում հիմա չկա, կորած ա, ինչա չգիտեմ,
գալիս էր Մելյան, ես հացը տալիս էի, ճաշ էի տալիս, ասում ինքը ճաշ չեպել չգիտեր ես կինովը, սուխոյ, երեխին տպում էր ջարդում, բայց երեխը մեր տուն մնում էր, բալի ձեռը բռում տանում էր, խախսենք ուրի մամուսին, մեր տուն երեխեքի հետ խախսում ենք, բայց ինքը ծեցում, ասում ես երեխին ինչ երեխին խփում ես, ծեցում ջարդում էր, առանց դրան մի հատ ինքը, մի հատ իր հետ էր մի հատ բերել, նրան այնքան տպեց, նրան տարավ գսմա ուրիշ տեղադրժանոց ա գցել, ինչ արել, հիվանդացել այդ երեխեն չկա, իր առաջինի, որ եկել է հետը, երեխեն, մի հատ տղա երեխա, նրա այնձ բաբջը գոյություն չունի, Սոման ասում է Սուսան ջան, խաբար չեմ եղա ինչ արել, երեխեքին կորցրել են, ինքը նվիրված է, գիտես ոնց էր, նվիրված էր, որ ասես սոված էր, սոված չէ, ինքը ասում էր սոված է, բայց մարդ ամեն իր իրիկուն իր աշխատանքից գալիս էր, մարշրուտներ են վաղ քշում, այն վաղ բերում էր, 96 համար, հա, այն վաղ քշում էր, բերում էր, Վալերին ասում էր Սուսան, այդ ասում ես սոված եմ, տունը մարդ ամեն ինչ բերում էր, ամեն ինչով, մրգից բռնած, սնունդից բռնած, թե երջիկա կամ ես իմ ինչ, ամեն ինչով, երեխին նմանապես գումարը տալիս էր շոր առնեն, կմնի չկշ, ասում ես Սուսան, պտտ, չասես որ ինչ, շորը նորմալ չէր առնում, Սոման էր էլ ինչ անում, այդ կոմից ինքը սեր գցել էր, չէ, երեխի սեր էր, իր երեխի հանդեպ շատ բան էր, ուշկը գնում էր, երեխի պատկերացրու, ոտերից բռնած, ձեռքից բռնած պաչում էր մարդը, ոնց ասեմ չէ, պաչում էր, սիրում էր, շատ լավն էր, որ ասես, երեխի նվիրված էր։ Պարոն Սողոմ, ինչպես հասկացանք, հենց վերջին խոսքերը ձեզ էին վերաբերում, որ հոգատար հայրեք դա միանշանակ ու բոլորն են դա փաստում, ես չգիտեմ, գուցե մայրական ինստինկտն էլ է որոշ դեպքերում դրված արդեն տղամարդկանց ուսերին, բայց այն, որ դուք այդքան սիրում եք, պետք չէ շնորհակալություն հայտել, պետք է ընդամենը հպարտ լինել, որ ձեզ մոտ մարդկությունը դեռ կա։ Ես առաջարկում եմ ևս մեկ հյուրի հրավիրել տաղավար, այժմյան հարևաններից մեկ, ով պատրաստ է այս ընտանիքի վատ դրության մասին պատմելու, կրկին Տիկին Սուսաննան է այստեղ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, Տիկին Սուսաննա հենց ձեր ու ձեր ամուսնու բնակարանն է, որ դարձել էր այդ նորաստեղծ ընտանիքի տունը, նրանք վարձակալության հիմքներով էին այնտեղ։ Այո, իմ տանը վարձով են ապրել։ Այո, դուք շատ լավ ծանոթ եք այս ընտանիքին, կուզեմ հիշել։ Բոլոր, իր հորտան հետ եմ, աղջկա հորտան հետ ենք շատ մոտիկ, իմ տանն էլ ապրել են, երկու տարուց ավել։ Հա, ոչ մի անգամ իրանց տան մեջ ոչ մի անախորժություն, ոչ մի վատ բան, շատ սերով, շատ ամերաշ։ Հլա հագին ժամանակ էլ այդ երկրորդին չէին էլ ունենում, բուժվեց, ունեցավ, մայրամիկս ծնվեց, շատ նորմալ ընտանիք, ուստերի նման։ Ինչ տեսակ էր աղջկա, պարոն Սողոմունի, այսքան Զարայի և կնոջ հարաբերություն։ Շատ լավ, դպրոց էր տանում, դպրոցից բերում էր, հացը կերցնում էր, դասերը սովորացնում էր, շատ նորմալ, բայց պապային ավելի շատ էր սիրում։ Ես առաջարկում եմ դիտել հիմա մի տեսանյութ, թե ինչին ականատես եղան մեր նկարանող խմբի անդամները, երբ այցելել էին հերոսի բնակարան։ Ընդամենը մի քանի վայրկյանից երեխաներն են մեր տաղավարում լինելու, բայց մինչ այդ նայենք էկրանին։
Ես առաջարկում եմ հենց հիմա էլ դիմավորենք պուճուրներին, որոնք այսօր այստեղ են եւ ունեն իրենց խոսքը արդեն։ Բայեկեքներ։ Դու արի ինձ մոտ։ Ես քո փուչիկներն են, գիտես։ Արի մենք խոսենք։ Ինձ մեր նկարանող խմբի անդամները, երբ որ քեզ տեսել էին, ասացին, որ դու շատ-շատ հեքիաթներ ես սիրում, բայց չունես հեքիաթի գիրք, ճիշտ էր։ Հա՞։ Իսկ ո՞ր հեքիաթն ես շատ սիրում։ Ես չգիտեմ իրականում այն գիրքը, որը մենք այսօր կիսաբաց լուսամուտներով ուզում ենք քեզ նվիրել, պարունակում է իր մեր Սպիտակաձյունիկը, թե ոչ, բայց որ ես ուզում եմ, որ դու ունենաս այնց հետո քո հեքիաթների գիրքը, դա միանշանակ է, սա քեզ նվեր։ Ուջուր, ինչ կհիշես մամայից։ Հիշում ես, ոնց մաման եկավ քեզ տարավ, հետո տարավ դպրոց։ Հիշում ես։ Կպատմես մեզ բոլորիս մի քիչ։ Հա։ Ինքը որ եկավ շատ շորեր էր բերել։ Քեզ էցելա քոնը, սա էլա քոնը, միանշանակ սա էլ է ստանելու։ Շորեր էր քեզ բերել։ Ինչ գույնի էին շորերը, հիշում ես։ Հա։ Հիշում ես, երբ առաջին անգամ մամային տեսար։ Հա, ինչ ասեց։ Ասաց, արի պաչեմ, գնացինք, դասատուներն են տեղ հետևից լացում են։ Ասաց, պաչեմ, պաչեց ու տարավ քեզ։ Հա, հետևից լացում են։ Մանկատան ուսուցիչներն էին լացում։ Հա։ Իսկ դպրոցում հիմա ո՞նց է սովորում, հլը ճիշտ ասա։ Որ առարկաներն է շատ սիրում։ Գլանը։ Որը։ Գլանը։ Գլանը ո՞րն է։ Այդ ի՞նչ նոր առարկաներ են սկսել դպրոցում փուճուր անցնել։ Ասա, մենք չենք անցել տենց բաներ։ Երկրաչափական պատկերներ եւ երկրաչափության գլանը։ Այ նոր հասկացանք ինչի մասն է խոսքը։ Քո դասանցիները հիմա նայում են քեզ ու բոլորը տեսնում են, թե ինչ գեղեցիկ ես դու հերոստատեսությամբ բնական կյանքից եւս։ Կասես, թե ինչ ողջույններ ունես բոլորին, ովքեր քեզ հիմա ճանաչում են, տես, տեսախցիկ քո համար է աշխատում։ Այ այն կարմիր լույսը որտեղ է վառվում, բոլորին թաթիկով արա ու բարևի։ Ուսուցիչներին բարևի։ Գնահատականները բարձր կդնեն։ Ասա։ Ասա բարև ձեզ։ Ասա փուճուր։ Բարև ձեզ։ Ինչ ողջույններ ես ասելու։ Ճանաչում եմ բոլոր ուսուցիչներին։ Գեծես, ուսուցիչներ, համոզված եմ, որ հպարտ են քեզանով։ Գիտեմ, որ դու այսօր բանաստեղծություն ես նաև մեզ համար պատրաստել, ճիշտ է։ Կասես, արի կանգնի, որ քեզ բոլորը տեսնեն քո հասակը, գեղեցիկ շեյք մազերդ։ Շուտ ասելու կես ասում։ Ասա, փորձեմ կրկնել ես էլ։ Մուկը մատը մատին կտա, տան կարասը պատին կտա։ Մուտը, մուկը, Մուկը մատը մատին կտա, տան կարասը պատին կտա։ Արի խոստանամ քեզ, որ ես էլ կսովորեմ, դա միասին կասենք։ Գեծես։ Ես առաջարկում եմ ծանոթացակ երեխաների հետ, երեխաներին խնդրենք տաղավարից արդեն հեռացնել, որպեսզի մենք կարողանանք հանգիստ մեր զրույցը շարունակել ջերմ ողջույններով։ Փուճուր, քույրիկին տանենք խաղանք դուրսը, հա։ Մեր չէի ուզում այն ինֆորմացիան, որ մենք պիտի շարունակենք քննարկել այստեղ, ի վերջո լսեր, իմանար, ինչ է դուք ինքդ թաքցնում եք, բայց մի օր բնականաբար երևի թե ինքդ արդեն որոշել եք, չէ՞ երևի, ինչ կերպ պիտի դա ասվի։ Դրան դեռ ժամանակ է պետք, դեռ շուտ է երեխային տեղեկացնելու համար։ Գիտեք ինչ, հիմա նրա իմացությունը ավելի շատ ստրեսի մեջ կընկնի երեխան։ Եկեք ողջունենք մեր անկախ փորձագետներին եւս։ Պան Բաղինյան,
Մենք անընդհատ լսում էինք ձեր քթի տակ թույլ տվեք ասել մրտմրտոցները, չգիտեմ, կոմենտները, նյարդային այն դրսևորումները, որոնք դուք պատմության ընթացքում ասում էիք։ Պատմությունը իրոք հուզիչ էր եւ մի բանից եմ զարմանում, անքննելի են Աստծո գործերը։ Ինչու այդ կինը, հանգուցյալը, դուստրը այս մարդու եւ կինը ինչու Աստված նրան տարավ։ Պատկերացրու ինչ հետարքիր բան է, ծնվել է իրենց բալիկը եւ նա այդպես մեծ ահոգաբար լայն սրտով ընդունել է ամուսնու նախկին բալիկին, դպրոց է տարել, տիրություն է արել եւ այսպես անմուրած ձևով հեռանալ կյանքից։ Սա մեկ, երկրորդը, ինչ ասեմ, երբեմն տղամարդիկ, թե կանայք շատ շուտափույթ, շատ հապճեպ, մի զույգ կոշիկ առնելը երբեմն ավելի շատ են քթի մազություն անում, շատ ներեգություն եւ ընտրում եւ փնտրում, քան կյանքի ընկերոջ դեպքը։ Տվյալ դեպքում մեր սիրելի հերոս ասում է, որ իրեն պետք էր տունը տակ ճաշ եւ այլ եւ այլ եւ այլ, բայց տես թե մի տակ ճաշը ավելի լավ էր դու պատրաստեիր կամ ցամաք ուտեիր, քան հանդիպեիր այդ արարածին։ Չնայած տվյալ դեպքում այս հրաշալի բալիկն է ծնվել, դա նույնպես անքննելի է, դա նույնպես անհասկանելի է, նույնպես չենք կարող դատել։ Գուցե այս բալիկը մի այնպիսի անձնավորություն է դառնում հետագայում, որ դրանով է արդարացում այդ մեղքի բաժինը մոր կողմից։ Շատ, շատ հրաշալի մարդիկ են մեր ազգը, բոլոր դեպքերում մենք ունենք շատ լավ կողմեր, հրաշալի կողմեր, իհարկե նաև վատ կողմեր։ Տեսեք հարևանները, տեսեք շրջապատը ինչպես են վերաբերվում, ինչպես այդ ընտանիքը սկզբում դեմ լինելով այսօր պահում են երկու ծավակներին։ Տվյալ դեպքում նույնիսկ գուցե պետք չի խոսել այդ նյութական կողմի մասին, չէ՞ որ մանկատան երեխաներին երբեմն հիմա ընդունված է, տանում են տանը պահում եւ ինչ որ գումար են տալիս։ Դա ոչ միայն նրա համար է, որ այդ երեխան ընտանիքում մեծանա, տվյալ դեպքում մարդիկ պահում են նաեւ այդ երեխային։ Գուցե պետք է, որ համարենք Աստված մի առասցեր, այդ երեխան լիներ մանկատան, ինչ որ ծախս պետք է արվի, գուցե այդ գումարը որպես նպաստի ձևով նաեւ օգնություն, չնայած տվյալ դեպքում այդ կողմ այնքան էլ էական չէ, բայց դա էլ նշանակություն ունի։ Բոլոր դեպքերում Աստված թող օգնական լինի ծնողներին, շրջապատին, որոնք իրենց թորնիկի պես նայում են նաև այդ հրաշալի, իսկապես գեղեցիկ, իսկապես հրաշալի երեխային։ Ինչ ասեմ, ձեզ էլ համբերություն։ Շատ հուզիչ պատմություն է, շատ ցավալի է, որ կնոջ այդպիսի դեպք է պատահել, մահացել է։ Հիմա ինքն էլ ինձ թվում է անելանելի վիճակում է երկու երեխայի հետ, շատ դժվար է, ինչ ասեմ, ծնողները, այո, ողջունում եմ ծնողներին, որ տեր են կանգնել երեխաներին, եւ ամոթ այդ կնոջը, որ թողել է այդպիսի հրաշք երեխային եւ ինչով է զբաղվել, անհայտ է, չգիտեմ, շատ հուզիչ պատմություն է ամեն դեպքում, ինչ ասեմ։ Անո, դու ինչ կասես։ Խոսքեր չեմ գտնում։ Ճիշտ ասած շատ հուզվել եմ, նախ ուզում եմ երկու բառով երևի ասեմ, ես ուղղակի խոնարհվում եմ իր աներոջ ընտանիքի առաջ, առաջի երկտին, այսպիսի մեծ սիրտ ունենալու համար, որ նաև կարող են իրանք զառային իրենց հարազատ ընդունել, եւ իհարկե այսպիսի հոր դեմել եմ խոնարվում, որ ինքը իր երեխաներին այդքան հավատարիմ մնացել է, ես ողջունում եմ, բայց ցանկանում եմ, որ Սողոմոն ջան, դու նորից գտնես երջանկություն, նորից գտնես այդ երջանկությունը, որը ճիշտ է, որը կորցրել ես, էլ հետ չի գա, բայց ցանկանում եմ, որ ինչ որ չափով նորից գտնես եւ քո երեխաների հետ, քո հարազատների հետ կարողանաս նորից երջանիկ ապրել։ Այդքան բանն եմ ցանկանում, խոնարհվում եմ բոլորի տարչև։ Դիներ, ինչպես կլրացնեք կամ գուցե ինչ ավելացումներ կանեք կնոջ ձեր խոսքին։ Գիտեք, ես ուղղակի զարմացած եմ եւ հիացած եմ, որ գոյություն ունեն նման մտածելակերպով մարդիկ իհարկե Հայաստանում։ Դա շատ ողջունելի է եւ կուզեմ միայն մի բան ասել։ Եկեք բոլորս հարգանքով ծափահարենք նրան։ Հուսով եմ մեր հեռուստադիտողն էլ էկրանից այն կողմ կիսում է ձեր կարծիքը, շողեր։ Իսկապես
Են ինչ որ ասվեց, ինքան հանգստացրեց ինձ, որովհետև այդ ամեն ինչը լցվել էր իմ մեջ, այս ամեն ինչի մեջ ամենահուզիչն է նա, որ այստեղ մարդիկ հիմա հետևումը սզգում եմ, ինչպիսի արձագանքներ, ինչպիսի բացականչություններ կարեկցանքի, այս մարդիկ, ովքեր եկել են այս մարդու կողքին լինելու, իր ցավը կիսելու, իր ցավը մեզ հետ կիսելու, ու ես կարծում եմ, որ այս մեծ բանա, որ մենք ունենք մեր ազգի մեջ ցավակից լինելու, մենք իսկապես հիմա այնքան ցավակից ենք ձեզ, բայց ես այնքան լուսավոր եմ տեսնում ձեր ապագան, իսկապես, ինչպես իմ մեծ սիրելի կոլեգան ասաց, ասված, եթե վերցրեք ձեր աղջկան, ձեր փոխարեն երկու հրաշք աղջիկ ունեք հիմա, դուք, պարոն Ռոբերտ, ես նույնպես իսկապես մեծ ագույն հարգանք եմ զգում ձեր և ձեր տիկնոջ նկատմամբ, իսկապես մեծ բան եք անում, եթե դուք կարողանում եք երկու թորնիկ ունեք, երկու հրաշք աղջիկներ, մի փոքրիկ աղջիկ, որ արդեն գլան է երևի բուրգից հատ արբերում, ես շատ ուրախ եմ, որ այդ երեխեքը կան ու իսկապես պատահական ոչ մի բան չի լինում էպիլեպտիկ կնոջից, հրաշք երեխա ու նորից մի ուրիշ երեխա, որ ես կարծում եմ, որ ձեր կյանքը լիքն է, ու դուք այդ կյանքով պետք է միայն հպարտ ու ուրախ լինեք, իսկապես Աստված ձեզ օգնական։ Պարոն Մերաբյան, կարծես, չգիտեմ, այդքան չի ազդում այն հանգամանքը, գուցե բթացել է մեր այդ զգայարանը, որ հայրը կարող է թողել երեխաներին ու գնալ, բայց մայրական դավաճանությունը դեռևս շարունակում է մեր շատ տեսած, շատ լսած և շատ մտազբաղ ուղեղը սղոցել այդ ինֆորմացիան։ Իհարկե, նման դեպքեր ցանկալի է, որ ընդհանրապես չլինեն, բայց կյանքում պատահում են, ուղղակի մի խորհուրդ կցանկանայի ձեզ բոլորին տալ, մու ավակ տստեր, հա, շողերի ապակցությամբ, նա պետք է միշտ իմանա, որ նա ունեցել է մի մայր, ցավոք սրտի, որը մահացել է։ Զարային նկատի ունեք։ Հա, զարային ունեք։ Զարան, ուրեմն, պետք է իմանա միայն այդ մորը։ Ցանկացած տարիքում, եթե դուք չգիտեմ, որոշել եք նրան հետագայում տեղյակ պահել կամ չպահել, իմ խորհուրդը ընդհանրապես նրան տեղյակ մի պահեք։ Նույնիսկ չափահաս մարդուն, եթե նման բան ասեն, որ գիտեք ինչ, 35 տարեկան մարդուն ասեն, գիտեք քո մայրը սենց, նույնիսկ նա կարողա չդիմանալ դրան և ասենք իր մոտ խանգարումներ առաջանան ու մնաց երեխաների մոտ, և այդ ընտանեկան միասնական ամրությունը աշխատեք պահպանել մինչև ձեր կյանքի վերջ, փորձելով նաև մայրություն անել ձեր երեխաներին, ինչը ճիշտ է, դժվար է, բայց ամենայն դեպս պետք է տեսնում եմ, որ դուք ուժեղ կամքի տեր եք ու կարող եք դա անել։ Պարոն Սողոմոն, ես իրականում հիմա գնահատական տալ չեմ կարող, քանի որ ձեզ չեմ ճանաչել մինչև ճաղերը և ճաղերից հետո ենք միայն ծանոթացել, գիտենք այնպիսին, ինչպիսին հիմա դուք կաք, ես հուսով եմ, որ այն ուժը, որը ձեզ ստիպում է առաջ գնալ ու առաջ տանել ձեր երեխաներին, անսպար չեմ կարող ասել, բայց գուցե երկար ու շարունակական լինի։ Հուսամ նաև կլինեն մարդիկ, ովքեր ձեր կողքին կկանգնեն այսօրվանից հետո և կօգնեն երեխաների կենցաղը փոքրինչ թեթև դարձնել, քան դա այսօր կա։ Շնորհակալություն ուժեղ մարդ և ուժեղ հայր լինելու համար։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, հայկական հեռուստատեսության թիվ 1 Talk Show-ն այսօր էլ ավարտում է իր ընթացքը եթերում։ Եթե դուք էլ ունեք ձեր հետաքրքիր պատմությունը, ապա փորձեք պատմել ձեզ նաև այն 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Սպասում ենք ձեր արձագանքներին և թեմաներին։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք։